այս նյութը որուն մասին սվեցավ ինձի, որ միասին մտածենք, իրական շատ խորունկ նյութ է, որ մեկ վիկենդի պատմություն չի ասի գա։ Ասի մեկ վիկենդի հարց չէ, որ մի քանի ժողովներն ենք, եթե ամբողջ օր այսօր գնանք, ամբողջ օր վաղ գնանք, ամբողջ օր երկու շաբթի գնանք, հազիվ վերնակիրի մասին պիտի խոսենք, քանի որ իսկապես շատ խորունկ է։ Նյութը հոգևոր պատերազմ է, հոգևոր պատերազմը հոգևոր բանն է, հոգևորը լալու համար պետք է նախ հոգևորը լաս, որ հասկնաս։ Եթե դու հոգևոր աչքով չես տես, հոգևոր պատերազմը բանը չի, գեծեր ենք աստեղ, հիմա գեծեր ենք նստեր ենք։ Ո՞ր է պատերազմը, չի կա պատերազմը, հանկիստ նստեր ենք, դակ, օտո լավ է, պրոբլեմ չի կա, հանկիստ ենք, պատերազմ չի կա աստեղը։ Հա, եթե քիչ մնալ դրամ ունիս, քիչ մնալ առողջություն ունիս, զավակները դալ ամեն ինչ օքեյն է, իշտ է։ Երով, ո՞ր է պատերազմը։ Աչքով չենք տեսնել պատերազմը, և ադե որ հավատքը դեսանելի պետք չէ լա։ Եթե դեսանելի բաներուն վրա գվստայես, դու ոչ պատերազմ ունիս, իշտ է, երբեմն էլ պրոբլեմ ունիս, ավնալ նազձոգս ես վացված ջան մեզի օգնե, մի ադրատ են գաղոտես, բայց ասիք հոգևոր գյանքը չէ։ Ուրեմն նայցեք, ես համարներ պիտի դամ շատ, հա հոսեն, համարներ պիտի դամ, և պիտի խնդրեմ, որ այս համարները քրեք, և ես պիտի չի անչափ շատ ասի, անչափ շատ է, որ անչափ շատ է, որ համարները ամբողջ սուբկիրկը մեզի հոգևոր պատերազմի մասին խոսի։ Լավ հասկացեցեք, հասկացեք, մենք բոլորս մարմիններ ենք, օքեյ, մարմինի մասին շատ կմտածենք, մարմինն է ամեն ինչին մեր գետրոնը, մարմինն է, որ պետք է հաջեցնենք, մարմինն է, որ պետք է մարմինը, բայց չմոռնանք, որ մարմինեն առաջ հոգի ենք, և այդ հոգին հավիտենական է, մարմինը պիտի չորնա աստեղը, մեկս միսյոն առաջ պիտի չորնա, ալելույա, չենք գիտեր ով որ մը առաջ պիտի չորնա, բայց պիտի չորնա մեկը մեկեն առաջ աստեղը, պիտի փոշի ներթանք, դեր օրդն է, ուսամ ամեն են շատը մնանք, բայց որ չաբար ուսաս անչաբար պիտի մնաս։ Սերիքը սատ է, որ մարմինը պիտի չորնա, բայց հոգին հավիտենական է, և ձեզ ես եմ սիրելին է, սուպկիկին առաջին էչը մինչև վերջին էչը այդ հոգևոր գետին մասին է, որ դերը շեշտը գտնե։ Մեր հոգին, երբ որ գսենք հոգևոր պատերազմ, հոգի, ես այսօր երեք տեսակ ինչ մտցեր, ասենք թե սպասածները կամ այդ բաներով, որ եկած եք, հիմա չեմ գիտի, թե ես հարցում պատասխան պիտի դամ, բայց ես մեկ բան գիտեմ, որ պիտի ըլլա այս երեք օրվա մեջ, գիտեմ, որ դուք, երբ որ դու պիտի վերադառնաք, պիտի հասկնաք, որ ձեր կյանքը ադի չէ, ինչ որ դուք կտեսնեք, անոր պիտի հասնենք, ամեն։ Եթե դուք կուզեք դուն վերադառնաք ձեր հարցերուն պատասխանները ստանալով, անոր պատասխան չի գա։ Պիտի վերադառնանք դուն, պիտի տեսնենք, որ մեր կյանքը այն չէ, ինչ որ մենք կտեսնենք։ Մեր կյանքը այն է, ինչ որ իրական է։ Մենք վիրտուալ կյանքի մեջ կապրինք, վիրտուալ եք իցակ, վիրտուալ ենք, աստեղ, այո, վիրտուալ ենք։ Վիրտուալը մենք կգարձենք, որ այդ բանն է, որ մենք չենք տեսնար եւ այլն, բայց չէ, հոգևորն է իրականը, մենք վիրտուալի մեջ ենք։ Հոգևորն է իրականը, մենք վիրտուալի մեջ ենք։ Եվ ապոխ ծուպքիր կսիրելներ մեզի այն շեշտը բիդիթն է։ Առաջին էչ են, մինչև վերջին էչը այն շեշտը բիդիթն է։ Եպ որ Հիսուս եգավ, Հիսուս եգավ ինչ ելելու համար, այո, մեզ պրգելու համար, խաչը ելավ և այլն, աս ամեն մեկս պան բիդեսենք Հիսուսին համար, ինչու եգավ Հիսուս և այլն, բայց մեկ նախատասունով ես պիտեսեմ ձեզի, որ Հիսուս եգավ, որ խավարի սատանայի աշխարին վրան իր ոտ կտնե։ Ամեն, համացայն եք, իր ամբողջ նպատակը խաչին վրա, ոչ թե մեզ փրկելն է միան, սատանային վրա ճզմելով, սատանային քերիները, որ մենք ենք, մեզ ազատելն է, բայց մեզ չի կարող ազատել, մինչև որ նախ քուլուխը չճզմի սատանային։ Գողոսացիս 2:15, ուրիշ համարներ պիտի գրանք, բայց աստեղը, և ձեզ, որ հիմա 13 են գարտամ, և ձեզ, որ ադենմը հանցանքներու մեջ ու ձեր մարմինին անտլպադության մեջ մերաձեիք, գենտանացուց, Աստված գենտանացուց, Հիսուսի հետ մեր բոլոր հանցանքները ներեց մեզի։ Գողոսացիս, ահա, ասանք կրեմ, որ գարձեմ, օքեյ, դե բրոցի պես պիտեն ենք իչմա, ամեն, ինչը սի երկու հաներով, ներով, լավ չեք իրես, բայց կներեք, հա, եղավ, հայերեն կրեմ է, օքեյ, ամենուն համար, ոչ թե ֆրանսերեն, անգլերեն կրեմ, ֆրանսերեն կրեմ, Կոլոսյանց է, այո, 14-րդ համարը, լավ լսեցեք ինչ կպատահի, և հրամաններով հաստատված բարդամուրհագը, որ մեզի հագարագ էր, չնչեց,
Հիսուս մեզի հակառակ դրված այդ այդ խոսքը, այդ հրամանը չնչեց սկսե մեջտեղեն վերցուց եւ խաչապայդին վրա կամեց մեզի հակառակ թադաբարձված խոսքը հիմա նոր հիմքը ուրիշ տեղն է գոհսինք այդ բոլորը խաչին վրա չնչեց խաչին վրա կամեց անի բոլոր կամտեց եւ նայեցեք ինչ կրեն 15-րդ գլուխ համարը եւ իշխանություններն ու բեդություններուն մերգացուց Որ իշխանությունները բեդությունները սատանայի մերգացուց հալելույա եւ հայտնաբես խայդարագեց հախտելով անոնց վրա ուրեմն ծեր հալելույաները ամեն եթե եկաս ինձ գնայք խաչին վրա հա հա եւ նեմա թերգեցի թեր չս կսա կարոզը թեր չեմ սկսա թե մի անալացին համարասան ելեցի խաչին վրա հիսուս ինչ լավ Այդ հրամանը, որ մեղավորին թադաբարդություն գա, որ սալանան բռնած է քեզի եւ ինձի, հիմա ուրիշ հրամանը պիտի գարտան պիտի տեսնեք, իրական է եղրա դիգա։ Այդ բանը գսե, խաչին վրա Հիսուս նետեց, խայդարագեց, չնչեց, վերջացուց, հաղթեց եւ վրան նստավ, հալելույա։ Հալելույա։ Քիչ առաջ երկեցինք այդ երկը, որ գսե, որ դերը կարիմ խաչին վրա թաքը տրավ եւ այլն, հալելույա վիճակի։ Ցեսիսը որ մեր դերը, որ ընդուն եւ ես կհավատանք Որոնք ասենք հալելույա ամեն այն Հիսուսը սատանային հաղթեց է Խայդարագած է ոչ թե միան հաղթած ամը ծուցած է սատանային սատանային Սատանան կարմրծավ ամշտալեն երբ որ Հիսուս խաչին վրա ասավ եւ ամեն ինչ կատարվեցավ Ամեն Սատանան իր բոլոր ուժերեն ինգավ երբ որ Հիսուս խաչին վրա ասավ ամեն ինչ կատարվեցավ Լավ հասկացեք ինչ կսեմ ասի շատ գետրոնն է ամեն ինչին եթե դու ունենաս եւ գարձես որ Տեր Սատանան ուժ ունի Տեր Սատանան զորավոր է Տեր Սատանան թունփան միջից կդառնեն։ Դեղ մը գա որ մի դավադրա։ Իմ Հիսուսս հաղթեց Սատանային, չախ-չախեց զինքը, խայդարագեց խաչին վրա եւ Սատանան այսօր Հիսուս անունեն կփախչի եւ կվախնա։ Սատանան Հիսուս անունեն կփախչի եւ կվախնա։ Ամեն։ Նախ հավատացյալ քրիստոնյա ժողովուրդին է թուն ասոր մեջը, բզդիկ կասկածունից թե թուն քրիստոնյա չես։ Որչա բարի գերեցիկ աս, որչա հալելույա ասես, որչա սուպկիր կարտաս, որչա քարոզ դսես, դու քրիստոնյա ես, միչեմ ադեմ որ աս կետին մեջը դու լման չես հավատար։ Եվ որ գսեմ լմանս էլ ամեն էությամբ սիրելիներ։ Ոչ թե միան քուլխուն ծայրեն կամ գասկածներով կամ երբեմները, քու բոլոր ճիղերը, ցելուլները գիտեք ինչ ասես, ցելուլները գզզ կլան եւ որ Հիսուս ասես։ Անիկա է մեր հավատքին հիմքը, եթե այդտեղեն դու խնդրեմ ունիս, մնացածը դու ես ինչ քարոզեմ, փամլավի չլակեզի։ Նույնիս հրեշտակալ կա երգին կեն։ Նույնիս սուրբոգինա տպնակ, եսի փամը չես կնար, լան միջև անդադեմ, որ դու խաչին վրայի գադարված այդ գետը չի հասկցել ես, չես հավադած էր և չես դրված լման անոր։ Ամեն։ Առաջին գետ։ Մեր այսօրվա, կամ այս երեք օրվա, բնապան համարը գա, բնապան համարը, բուն համարը, որ մի ամ պիտի գարտանք, մեկը թող բանա, սաղմոսը, սաղմոս, 18-ը, և 20-ն է, գարձեմ եթե չսխալիմ, հա, հայերենը 29-ն է, մեր ֆրանսերենը 30-ն է, չեմ գիտեր, ծերինը, ինչ ես 29-ը կրեմ հայերեն սուբտիտրերում մեջ, և պիտի խնդրեմ, որ ասի գա պարս ասեն գարտանք մի քանի անգամ, և ես կսեմ ձեզի, որ հավատքը գուկա լսել են և լսել ու կազդո խոսք են, ուրեմն եթե դուն այս խոսքը, որ հիմա պիտի գարտա եղբայրը քույրը, մի քանի հոգի թող գարտան Եթե այս խոսքը սիրելի եղբայրներ քույրեր, եթե այս խոսքը մենք հիմա բիդի ինչ փիանենք, գիտեք, բիդի նախ Փերանի սպանան գլենք եւ հետո բիդի սկսենք մարսելու։ Ամեն։ Խոսքը եթե չի մարսես, այդ խոսքի զորությունը չես տեսնես։ Սաղմոս 18-ը 29-ը։ Օկեյ, մեկը թող բանա։ Քեզմով գսե ով դեր քունտիմը վրա գհարցագիմ։ Լավ լսեցեք, գհարցագիմ։ Ով Ով գարցակի։ Չէ, չէ, Թավիթի չէ, մորցիր Թավիթը, մերեր է։ Տուն հավատացյալը։ Ես քեզմով ով դեր, ես իմ ուժերովը չէ։ Քեզմով օգնությամբ չէ, լավ լսեցեք։ Քեզմով ես գհարցագիմ։ Ինչի՞ վրա։ Կունտը, կունտը ինչ է, մեկ երկու օկի չէ, հա։ Մեծ փանակ է։ Թրուփ։ Մեծ փանակ, որով վրա կհարցագիմ եւ իմ դերոճումը սկսե այդ բադը բարիսպը, բարիսպը գիտեք ասես թե փամը չէ, բարսեր, խնդրեմ է, մեկը չի գնա։ Անոր մով դաստիմ։ Եղբայրներ քույրեր,
հոգևոր պայքարի մասին պիտի խոսենք, հոգևոր պատերազմ, այլևս հոգևոր պայքար, պատերազմ չեմ, թե ինչպես պիտի ասեք, այս գեդերը մեզի համար հիմնական գեդ է։ Հոգևոր պայքարը պիտի տեսնենք, որ օդին մեջ կախված բան չէ, գամիան թևերուն և սատանային վրան չէ։ Ես էլ որ հոգևոր պայքար գսեմ, ես սատանային մասին չեմ մտածել սկիզբը։ Շատերը մի անգամ սատանա գսեք, վայ սատանան եկավ, սատանան եկավ, աման սատանան արավ, աման սատանան ասան գրավ, այ սատանան արավ, այ սատանան արավ, այ սատանան արավ, աման սատանան, այ սատանան, լան լրացուս է կանիկա, սատանան մերեր է, հավատացյալին համար, լավ լսեցեք, հիմա հոգևոր պայքարը, երբ որ մերերը գսեն պագակիցի մեջ, Գաբրի ինքը, բայց հավատացյալին համար ուժ չունի, միջև այդ հավատացյալը անոր գաբելը գիտե, բայց գաբելի թե չես գիտեր, այդ շունին գլմանի, գիտեք շունը, որ գապված է ինքը, բայց դու չես գիտեր, որ գապված է, գուկ ասանք դա հարցակի, դու ինքը պախիս, բայց ան որ գիտե, որ այդ շունը գապված է, ինքը ուկա միջև ոսկով գնաս, դա հաչ է, գաչ է, պամ չի գրնարը նել կեզի, կարվ որ գապվեր է, մեկ սանտիմ ավել չի գրնարը տալ, ալելույա, եթե դու չես գիտեր, պիտի վախնաս, եթե դու չես հասկնար սատանային գապված, իսկական բարդված, խայտարակված վիճակ, եթե դու չես հասկնար, դու միշտ վախով պիտի ապրես կյանքիդ մեջ, միշտ դգար պիտի ապրես կյանքիդ մեջ, միշտ գրոնական պիտի ապրես կյանքիդ մեջ, միշտ այսպես ծրված պիտի ապրես կյանքիդ մեջ, բայց որ գիտես հոգևոր պայքարը, գիտես բարդությունը, գիտես թե Հիսուս ով ինչ արավ քեզ համար, գիտես ով է Հիսուս քեզ համար, այն ադեն այդ Հիսուսի զորությամբ գարշավես, դու գարշավես քունդին վրա։ Դունգը գվայզ, նայցեք ինչ կսե Հագոպոս չորրորդ գլուխը, եվ դուք կսե հնազանդեցեք Աստծո ձեռքին տակ, եվ ինչ պիտնե սատանան, գիտեք ավի համարը, երբ ըրիք վերջին անգամ սատանայինսի պախչիրքով ես նայեմ, հետը գպախի կոր ոչ թե նորեն նույնը գրվադահեմ, բայց հոգևոր պայքարը ոչ թե միան սատանան է, հոգևոր պայքարը նաև ունես, գիտեք որ աս մեր գլխուն մեջ ինչեր գտարնան գբդրին, Հագոպոս 4:7-ը, հոգևոր պայքարը նաև քո միտքդ փոխելն է, սիրելի եղբայրներս, քույրերս, հոգևոր պայքարը դա որ քուն հաստուն հասկնաս, որ քո միտքդ պետք է որ մտնի հաղթական մտքի մեջ, հիմա ցեզի պիտի դամ համարներ, պիտի տեսնեք որ եթե այդպես չի քալենք, ես գզարմանամ և երթալեն գանտրաթարնամ, որ հոգևոր քրիստոնյա կյանքը, սիրելի եղբայրներ, քույրեր, շատ բարձ կյանք է, կոմպլիկե բան չի գա, բայց երբ որ դու շիդակ տեղը չես գիտեր, պիտի թարնաս, պիտի թարնաս և նույն բանի մեջ պիտի գնաս միշտ և նույն խնդիրներով պիտի անցնես, քրիստոնյա հոգևոր կյանքը հաղթական բարձ քրիստոսի մեջ մնացած կյանքն է, ամեն, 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 հադե, հիմա եկեք երթանք միասին Եփեսացի քրկը, երկուք են մինչև դասը, մեկ են դասը, հիմա ասիկա ես ձեզի այսօր պրենսիպները ուդամ տեր, օքե, շատ պիտի խոսինք, քիչեդո իրիգունը վաղը, պիտի խոսինք ինչպեսը, երեկ մեկը գսեր չեմ գիտեր, որ քույրներ կամ եղբայրներ, որ գսեր շատ բաներ գիտենք, շատ բաներ լսերենք կամ գլսենք, բայց երբեմն ինչպեսը չենք կրնար մեջ են դուրսելել, այդ ինչպեսը, բոլորիս պրոբլեմն է անիկա, անոն սուբկիրկը մեզի նախ հիմքը գտնես իրելիներ, որ վրան ելենք, հետո վրան մնալու մասին մեզի պիտի սորվեցնե, բայց պրոբլեմը եթե դու դունիդ հիմքը չես շնած, այդ դունին երրորդ հարկ ինչպես պիտի լես, ամեն, էլևեյտոր ուր պիտի գաբես, դեղ մգա բանի վրա պիտի տնես, այդ հիմքը մենք պետք է շնենք, և հիմա ես այս առաջին շեսրինին գուզեմ, որ այս հիմքը մենք շնենք, ինչի վրա ես պիտի հիմնվիմ, որ ասեմ Հիսուսի անունով հաղթական եմ, ինչի վրա, ինչ է մեր կյանքին հիմքը, ինչ է մեր հավատքին հիմքը, ինչ է մենք քրիստոնյա սիրելի եղբայրներ և քույրեր, մեր հավատքին գետրոնը, ինչի վրա մենք պիտի շնենք մեր դունը, մեր հսկացումները չեն, պիտի տեսնեք քիչ հետո կամ վաղը կամ քիչ հետո, որ մեր հսկացումները մեզի հակառակ են, հալելույա, նույնիսկ քո միտքդ, քո գիտությունդ երբեմն քեզ հակառակ կլանի կա, մեկ բան քեզ քո ընկերդ է, քրիստոսի վրա լման վստահած հավատքդ, թե ոչ թե Հիսուս գա, այլ ինչ կրավ Հիսուս և ինչ կնե հիմա, ան է մեր հավատքը, մենք բոլորը այսօր իսլամներն ագահավատան, որ Հիսուս գա, սատանան ագահավատան և գվախնան է, քանի որ գաբերը իրեն շատ լավ գիտե, գվախնան, մենք երբ ենք գահավատաս Հիսուսի, հա գահավատան, ուրեմն երգիտ պիտետաս, այ, անակ բան չի գա,
Երբեմն ես ապատերանցություն գնեմ, չէ՞, ուրեմն ապատերանցություն ուրեմն մարդած արչեվ կփե։ Եկեք Հիսուս ընդունեցեք, մարդիկ ու կան արչեվ։ Հետո մենք ասեմ, երկու դամ ինչու է գար արչեվ։ Ինչու է գար արչեվ։ Ինչ է քո խնդիրդ։ Էիշտե որ Աստված ինձ աչողություն դա, անոնք որ ուղի եթերին գհետևի մեզին ամակներ գկրեն։ Գսեմ էիշտե կորձս աչողությունը լա, բս դիկներս օրտնվի։ Ե գսեմ քնա, քնա, թեր շատ կորձեր ունիս տուն։ Ուրեմն քինեք հավատքը, հավատքը։ Մեր հավատքը մենք պետք է հիմնենք, թե ով է Հիսուս եւ ինչ ճավ Հիսուս եւ ցեզի պիտի ասեմ, ասիկա 2000 տարի է նույն պատկամը կարոզենք եւ պիտի կարոզենք միջև Հիսուսի քալը միայն ասկետը։ Մեծ սեմինարներ գնա, ինչպես ունենք որ լավ տրամշահինք, ինչպես ունենք որ լավ լեզուներ խոսենք, ինչպես ունենք որ լավ մարգարեություն ունենք, ինչպես ունենք որ լավ ասիկա, լավ անիկա։ Շատ բաներ մարտիկներ սեմինարներ գնան, ես ցեզ ասեմ, ամենը նախ դու ով ես Հիսուսով։ Եթե դու գիտես դու ով ես Հիսուսով, այն ադեն արդեն ամեն ինչ շարժելու կսկսի։ Փամը սեմինարներն ու պետք չունես, արդեն շարժելու կսկսի ամեն ինչ։ Քավ Սուրբ Օքին քեզի մեջ է կրակ կուտա։ Նախ պիտի գիտես դու ով ես Հիսուսով։ Ես ցեզ ասեմ, ինչ որ խնդրեմ ունի այսօր, ինչ խնդիրի մեջ են որ գանցնեք, շատ լավ գիտեք, որ Հիսուսով դու այդ խնդիրները ոտքերնիդ փոշին մի դերնա։ Ամեն։ Հալելույա։ Ամեն։ Ամեն։ Գավառա գնոր։ Այո։ Այո, գսեք որ ուրախացնեք ինձ, ոչ թե իրականը։ Այո, այո, այո։ Հիմա։ Հալելույա։ Ինչ ասինք հա, գարտանք։ Եպես ասիր, հիմա նայ լավ նայեք ինչ կբադայ այստեղ։ Ասիկա գրնամ մսել եւ որ մտածեցի եսի, այս ինչ որ միտեսեմ հիմա։ Մեր ամբողջ session-ին, ամբողջ conference-ին ապրելագերբու կամ հաղթանակի principle-ը միտելա։ Սկսպունքը միտելա։ Եթե այս մի քանի գեն են, այ քիչ առաջ ասենք Հիսուս հաղթեց, խայտարակեց, ասա շատ կարեւոր բան մնի։ Հիսուս գսել որ թուն ինձով պիտի հաղթես նաեւ, ասի երկրորդ սկսպունքը։ Հիմա մեզի միտցնի շարժումը, ինչպես կլա այս բանը։ Ամեն։ Գերեւի ինձ։ Հիմա բացերեք սուբկիրքն ամենը։ Ցեզեսի սուբկիրքով պիտի կատ դետրագով եւ մադիդով, հա։ Ճիշտ այդպես։ Դու տուրիստի պես չեն կարող աստեղը։ Ամեն։ Պիտի մորնակ ինչ որ գսեմ, յամը գեսոր ինչ աշուկ դեսնե, գելես քնանալու արդեն մորցար։ Եթե չի քրես։ Գիտեք ցեզեսեմ Աստված իր Սուրբ Օգիով մեզ գայցել է, բայց մենք էլ բարդականություն ենք այդ Սուրբ Օգին ապրեցնելու, մենք էլ բարդականություն ենք մեր մարդկային ուղեղը փանալու, մեր մտքերը փանալու, գետրոնանալու, գենալու, ոչ թե ասանք կենաս նայ ինչ պիտի ասես սուբկիրքը։ Մի վստահեք ձեր իմաստության։ Մի վստահեք ձեր հավատքին։ Մի վստահեք ձեր մտքին։ Այլ նայեցեք Հիսուսով Սուրբ Օգին այցելությունը։ Ամեն։ Հիմա ինչ կսե։ Բողոսարակյալն է։ Եպես ասես երկու մեկ են գսկսեմ գարտալու։ Թուք հանցանքներու եւ մեղքերու մեջ մեռած էիք։ Աստուք ով է։ Վստահ ես։ Մեռած էիր։ Եղած էր օրը, որ դու ճուճ պիտի դերթայիր, եթե Հիսուս բամը չներ։ Եղած է քեզ համակյանքին։ Այդի շատ կարեւոր է, հա։ Ես այդ օրը շատ լավ գիտեմ, միչեվ այդ թվականը, որ ես մեռած էի։ Գաբրիա, մարդիկ կսիրեին ինձ, ինչ լավ բաներ ալ գնեի։ Հա։ Բայց մեռել էի։ Հիմա սուպկի գսա մեռել էի ադադին։ Փարք դրոջ արդենցա, որ հոսեմ ոչ թե ինչ պիտի ես կտոստեղը Հիսուսի մասին խոսելով։ Ուրեմն նախ առաջին բանը Բոսկը դուք մեռած էիք գսե։ Ինք ցես գենտանացուց, ինքը Հիսուսն է, գենտանացու։ Հիմնական գետմն է ասիկա։ Ես պետք է գիտեմ, թե ես ով եի։ Եթե ասես ես միշտ հավատացյալ եղել եմ, հաղթություն չունես կյանքի մեջ։ Լավ լսեցեք։ Եթե դու ասես ես միշտ հավատացյալ եղել եմ, հաղթություն չկա կյանքի մեջ։ Շատ կտեսնեք մեր հայրու մեջ, հա։ Ես միշտ աղոթեր եմ բադվելի, միշտ հավատացյալ եղել եմ, ատմարտուն փամը չեմ սպասել։ Չի գրնարըլալ։ Քանի որ դեղը մեռած էր այդ մարդը, պետք է գիտնա որ մեռած էր։ Եվ երբ ծնավ։ Երբ կենտանացավ այդ մարդը։ Օրը before Christ after Christ մգայա։ Գանկիս մեջ։ Հալելույա։ Հալելույա։ Ուրեմն ես մեռած էի Ադեմը, եւ օրը փամը եղավ, չեմ գիտեր ինչպես։ Հա, ես գիտեմ ինչպես եղավ։ Ներսեսին պատճառով եղավ։ Ես կենտանացա։ Ադալս եմ, ես մատմերը եյադո մատմություն։ Ամը մեկս փամը եղած է, փանի մը պատճառով։ Փամը դեր կորտածես որ ինձ կենտանացուց ինձի մեջ ահոդոտ մեղա որ չիրկեֆ մեղա։ Այո։ Չիրկեֆ հասկացաք։ Չեխին ահդոտը որ մեջ ահդոտ բաներ գա չեխին մեջ։ Անիգա ես։ Հարերը ոչ թե միան չեխ, չեխին մեջ ահդոտ բաներ գա։ Նայեցեք ինչ կբադահի։ Անոնց մեջ ժամանակին գկալեիք։ Դուք որ մեռած էիք։ Գկալեիք անոնց մեջ այս աշխարհին
Փռնած ջամփովը։ Եվ նայեցեք ինչպես կբացադրեի։ Այս օթին իշխանությանը իշխանին ուզածին բես։ Ով է օթին իշխանության իշխանը։ Թուն մերածեիր։ Գկալեիր այս ջամփուն ծևերով, այս աշխարհին ծևերով։ Կուզածներով ատ մեկ խոսքով։ Եվ բոսարակյալ գսե, անիգա սադանային ծևերով էր։ Յանի քեզի բան ասեմ, գամ Հիսուսով ես, գամ սադանային ես։ Մեջտեղ չի գա։ Ամեն։ Գամ Հիսուսով գկալես ինչպես որ սուպ կիրկը գսե, ոչ նպես թունգ գարձ, նո, ինչպես որ։ Եվ գամ սուպ կիրկը գսե, սադանային ուզածով գկալես։ Խամաջիկ։ Խամաջիկ չէ, մարիոնետ կսենք ֆրանսերեն, մարիոնետ, դիկնիկ, հա։ Իշխանին ուզածին պես այն ոգին, որ հիմա ապստամբության որդիներուն ներսիթին գործե։ Սադանան գկալեինք իր ուզածին պես, իր գամքը գնեինք։ Հիմա դու չես գիտեր անիգա, դու քո գամքդ կգործես կնես։ Էիշտ ասանք կնեինք, անանք կնեինք, մեկը սովորության մեջ էր, մեկը ընտանիքին հետ էր, մեկը զավակներուն էր, մեկը տրամուն երևեն գված էր, մեկը միան տրամ գուզեր, այսօր քրիստոնյաներ կամ միան տրամ է իրենց համար։ Ես կսեմ ամոնք թեր բրգված չեն։ Հալելույա, օրինակի համար։ Հա, անանք կնեինք, անանք կնեինք, սուպ կիրկսե ատ բոլորը գսե, սադանային ուզածներն էր թուն գնեիր։ Եվ դու նանուր մեջ կկալեիր։ Եվ քու մեջ ապստամբություն գար աստծո թեմ, կա որ աստ ապստամբության որդիներուն վրա գործե։ Ամեն հասկնակ ինձի։ Եվ գսա այդ բոլորը գսե ցեր ներսիտին մեջ կործե։ Ուրեմն մեջդ միշտ հագա աստված շարժումներ գար։ Լավ լսեցեք։ Հագա աստված շարժումներ գար քո մեջդ։ Եթե դու մեռած ես, աբաշխարել ես առաջ, վերստին ծներել ես առաջ, դու մեկ անգամ են մեկ խոսքով հագա աստված մարդ ես։ Եվ այս բոլորը սադանային իշխանության դագն ես։ Ինչ որ սադանան ուզեր, ըհ, գսեր դու գնեիր։ Ձերքդ վերանե, ոտքդ վերանե։ Գալե անանգ ես։ Ինչպես խավարի մեջ եղած մարդիկը, խավարի մեջ եղած մարդիկը, երբ որ մեկը մութի մեջ է, ինչպես կգալեն։ Սարները տանը, գամալ պիտի լսեմ մեկ ու մցայնը, աչ կնա, ծախ կնա, առաջ կնա։ Ուրիշներուն է դեմ կար, միշերուն գախված մարդիկներ էին։ Եվ ոս առակյալ գսե, թուք այսպես մարդիկ էիք, որ թեր մերած էիք, եր թեր Քրիստոսի մեջը չէիք։ Մեկը սեքսը գպնդրը, մեկը թրամը գպնդրը, մեկը զավակտը ուն լավ ուզեմ, մեկը ասեմ, ամեն մա պետք է որս են գադիգա, հա։ Կադե որ մեր աղոտներուն մեջ, մանավանդ, երբ որ հաղթական աղոտներ բիդեն են կիչ էդո, այս կետը շատ կարևորը կեզի, որ կիտնաս ուրդեղ են գուկաս կոր։ Ամեն։ Եթե դուն չես գիտեր ուրդեղ են գուկաս։ Ուրեմն, ամեն, եվ ուրգերտաս։ Անոչ մեջ կսե, ամենքս բողոսարակյալն այնքի իրեն կսե, հա, հալելույա։ Քեղեցիկ է, շատ կսեմ բողոսարակյալին, քանի որ բարձ մարդ է։ Ամենքը սկսե գբդդեինք մեր մարմինին ցանկություններովը եւ մարմինին ու մտքին ուզածը գկատարեինք։ Ինչ կբացադրեմ, որ բողոսարակյալ գսե արդեն։ Եվ այս բոլորը սադանային իշխանության տակ։ Բոլորս բողոսարակյալնա։ Միան Հիսուս չի գրծ չի գավաթեղ։ Մնացած բոլորը մտամ մեջը։ Թուն եւ ես։ Չորրորդ համարը։ Հետևեցեք։ Փայծ։ Հալելույա։ Փայծ կսե Աստված։ Նոր մեզ իր ողորմությունովը եւ արած սիրովը լեցուց ինքը հավատ կործա։ Համցանքներում մեջ մենք մեռած էինք կսե Քրիստոսով մեզ գենթանացուց, ինչպես առաջին համարը գսե, մեզ գենթանացուց, մեկ հատ գսե, մեզ գենթանացուց։ Այս ընող ով է։ Ով է։ Մենք ինչով, ինչ է բաճարը, որ մենք ազդո զավակներ ենք։ Տիրոջ ողորմությունը։ Իր գամքը, իմս չէ։ Նայցեք, երբ որ սատանային թեմ թևերում է, թեմ պիտի պայքարինք, ասկերը շատ կարևոր է։ Եթե երտաս եւս ես, որ ես համադացալ եմ, ես գիտեմ, հա դի թուրսել նայեմ Հիսուսի անունով, անակ բաներ գսե վրդ կնաստեն։ Մենք շատ լավ պետք է գիտնանք, որ եթե ես այսօր ձեր առջև գեցեց եմ, ես մեջը ոչ մեկ բադի ունիմ, ոչ մեկ շնորք ունիմ, իր ողորմությունովն է։ Եթե ես սպերանս կպանամ աղոտելու, իր ողորմությունովն է, ոչ թե ինձ մով։ Կամ ես ինձ մով, եթե քիչ մը գարձեմ, թե ես պամ ունիմ իմ մեջս, կամ հավատք ունիմ քիչ մը,
Tun Zibires Հիսուսի անունով մարդ կլաս։ Ամեն։ Ուրեմն ձեր մեջ այդ բոլոր մտքերը, որ ցես գբարձրացնեն, վաղը եւ միսօր պիտի խոսեմ ադոր մասին, այդ մտքերը, որ ցես գբարձրացնեն, այդ բարձրացնող մտքերը թևերն են։ Աստված մեզ միզգ իջեցնե թեպի Ամեն։ Այսօր հավատացյալն անցյալով եկեղեցիս մեջ գսեի, որ մե իմ եկեղեցիս մեջ շատ սուպեր սպիրիչուելներուն ավելի գվախնամ, քան թե անհավատներեն։ Իրական, սուպեր սպիրիչուելը գուքան գսեն, «Հե, Հիսուս ինձ ասավ, ես հավատք ունիմ Սուրբ Հոգիով եւ այլն»։ Ես ասեմ, «Լորե, դու ինչ ես որ, հանդարտեցիր»։ Ու ես Սատանան այսօր եկեղեցիներու մեջ կգործի մարդիկ բարձրացնելու։ Tun laves, tun laves, tun laves, tun laves, tun laves. İnş lav gkarodes, inş lav rashkenes. Nay o o o martna fış fış fış. Guri guri, bende pırt kbayti. Amen. Ուրեմն այս գետը շատ կարևոր է բայկարի մեջ, հոգևոր բայկարի մեջ, դու գիտնաս, որ դու ոչինչ ես, ինչ որ եղավ, ազով ողորմությունով եղավ, ինք որոշեց։ Որոշեց, որ սակոմը, որ չիրկեվին մեջ ներ դուրս անի։ Հալելույա։ Այս գետը մենք պետք է իմական մեր սելյուլներուն մեջ տեղարնեն։ Լավ, լավ է, օքեյ։ Սավա, հալելույա։ Պարտիրոջ։ Ուրեմն դերը գսեմ։ Մեզ կենտանացուց դուք շնորհքով բրգված եք, հիշե։ Հիմա նայեցեք 6-րդ համարը ինչ գսե։ Ոչ թե դուք բրգված եք շնորհքով միայն, ոչ թե դուք բրգված եք Աստծո ողորմությունով միայն, այլ գսե մեզ հառուցանեց։ Մեզ հառուցանեց եւ գսե Հիսուսի հետ։ Լավ լսեցեք ինչ կպատահի։ Նայեցեք, ասիկա շատ հիմնական է, բոմբ է ասիկա։ Մեզ Հիսուսի հետ նստեցուց երկնավորներուն մեջ։ Ուր է Հիսուս հիմա։ Երկի ինչ գրե։ Ամեն։ Բարեխոսություն գնա։ Հիմա Հիսուսը նստած դեղեն, ուր որ նստեր է։ Անգա ավելի վեր, բամը գա։ Ամենեն վերն է։ Ուրեմն ինչ կսա ասամ արա, լավ լսեցեք։ Մեզալ ինձ մեջ չիրկեվ մեկը։ Հիմա չիրկեվ հասկացա, չէ՞ ինչ է։ Ցեխին աղդոդը։ Ինձ մեջ չիրկեվ մեկը փրկեց, ինք որոշեց։ Ես փամը չեմ մրած ասոր մեջ։ Ես փամը չեմ մրած։ Ինք եկա, որոշեց։ Ասա որ ես աղդոդ ինչ է քույրս։ Ես Գուլնարային պիտի փրկեմ։ Այս Գուլնարան ասիկա չիրկեվ մեկն է, ասիկա ասակ չեմ դրած եկեր, ես պիտի փրկեմ։ Գուլնարան ջան, ինչ ես ասում։ Գուլնարան ասում է, «Վայ, ասի լավ բան է»։ Փրնում է церկա։ Գուլնարան ոչինչ արեց։ Դերը եկավ եւ ասեց, «Ես քեզ կփրկեմ, ես քեզ փրկում եմ, ուզում եմ քեզ դուրս անեմ ստեղից»։ Հալելույա։ Ուրեմն դերը մեզ հանեց, եւ քեզ ոչ թե միան փրկեց, կան դրեց երկինքի քրքին մեջ եւ քեզի դիտ հոստվեց, այլ հալելույա։ Ասել ես չի փավեր Գուլնարային համար։ Քանի որ այս աշխարը բայկարի աշխար է։ Այս աշխարը բادرազմի աշխար է։ Գույնարան ունի ճշտամին, ինքը իր միտքը, ինքը իր շրշակայքը, ինքը այս աշխարը եւ ինքը Սատանան։ Ուրեմն գույնարային փրկելով չփավեր։ Գույնարային պետք է իշխանություն տամ, որ ինքը հաղթե այդ բոլորին։ Ու գուտա դավ իշխանությունը եւ իրեն հանեց Հիսուսիկով։ Ամեն։ Ոչ թե միան փրկեց, այլ մեզի իշխանություն տվեց Հիսուսիկով երկնավորներուն մեջ։ Հառուցանեց եւ նստեցուց։ Այսօր գսե իշխանություն, այսօր գսե դիդղոս, այսօր գսե թիրք։ Քահին վրա նստեցուց, յա հայ։ Ամեն։ Որուն։ Ան որ գարձե որ ինքը չիրկեֆ է։ Եթե դու չես գարձել որ դու փրկության պետքություն ունես, ասպանը քեզ համար չէ։ Եթե դու գարձես որ ասպաները ուրիշին համար են, քեզի չէ։ Ամեն։ Եվ ասիկա ասեմ ցեզի, մեր ավետարան, ինչու ավետարան բարի լուր է։ Ասել դուն փամը չես սրած։ Տերը կնի ասպաները։ Բարի լուր։ Այսօր մեր ավետարանական եկեղեցիները, ընդհանուր ավետարանական ընտանիքի եկեղեցիները գմորնան աս պատկամա։ Եկերեն գսեն, օքեյ, ինչ ունենք մի հատ բաշտամուկ, մատվերի 20 վարգյան քարոզի ավելի չէ, հա։ Ջաշի պիտի երթանք հետո։ Շուտ վերջացուր այդ քարոզը, հա։ Բադվերինի աչիկ հաղ չկարզն ավելի լավ է։ Մի քանի երկնենք։ Լավ են երկերը, փարապանությունը ինչա որ։
Ես արդեն ինչ գիտեմ, Սուրբ Օգին դալիս է ինձ, պատվերի ջան, դու մի խոսա։ Ամեն ինչ այսօր գտեսնենք մեր սիրելի ընտանիքներուն մեջ, հա? Ասան գեցերենք, վալա։ Մորացերենք, օ, գեցեք նայիմ, ի՞նչ բանի մեջ ես դուն։ Դուն երկինքի Քրիստոսի աջ կողմը նստերես, քեզի հոն թրերը բանի մը համար։ Լավ լսեցեք։ Քեզի հոն թրերը բանի մը համար, դեկորի համար չէ։ Մենք մեր գեղեցկությունը մեջ չենք, որ ամենը իր դեղ ունի։ Չեմ գեցեր գեղեցկությունը մեջ դեղ ունի դուք։ Իմ դեղը սոս է։ Գան, մեր գեղեցին գան երբեմն։ Գադակներ գնեմ երբեմն, մեգում գցեմ անորկով անդեղ նստի այսօր։ Իսկի սպեն գցեմ տոնն նստի, նայ ինչ միտնե։ Գադակ գնենք։ Չէ, կրած չի անունը, բայց ինքը իր հոգևոր անունը կրած է վրան։ Հոգևոր աշխարհի մեջ։ Ինչ է։ Բայց մեզ դերը զերո են հանեց, բրգեց, հարուցանեց, վեր հանեց եւ նստեցուց։ Հիմա նստեցուց Հիսուսի աջ կողմը, ամեն, հարուցանեց եւ մեզ այդ տեղը հաստատեց։ Հիմա մի մօրնակ քիչ առաջ ինչ կարծացին Գողոսացի 2:13-ի մեջ, որ Հիսուս խայդարագեց սատանային։ Այդ իշխանությունը ունեցավ խայդարագելու սատանային։ Ուրեմն Աստված գահանե քեզի Հիսուսի հավասար գտնե։ Լավն այս է ինչ կսեմ։ Հիսուսի պրմարդ, ոչ թե իբր Աստված։ Մենք Աստվածներ երբ եք պիտի չլանք։ Ամեն։ Բայց Հիսուսի բատկերին պիտի լանք իբր մարդ։ Ամեն։ Ուրեմն հանեց Հիսուսի հավասար նստեցուց։ Զարմանալի համար է ասի, որ ես հասկացա իջմը։ Թեր չեմ հասկացած։ Չեմ գրդա մտցնելած գլուխից մեջ ասկետը։ Ամեն։ Քանի որ շատ մեծ բան է ասի գա։ Ինչպես ես իմ ցանկը շատ լավ գիտեմ, դուք դերևս չեք կարծա ձեր ցանկը, բայց իմ ցանկը շատ լավ գիտեմ։ Ես անկարելի որ սրբավայրերուն դեղերը, սրբոց սուրբը մտնեմ եւ հոն նստեմ Քրիստոսի հետ։ Բայց դեր արեց։ Դեր արավ այս բանին ժամար։ Եվ նստեցուց Հիսուսի հավասար, որ ճիշտ Հիսուսի քորձերուն մեջ մտնեմ։ Լավ լսեցեք։ Ինչ ասավ Հիսուս։ Ես կերտամ։ Իմ հետևողներս։ Իմ կորձերս պիտնեն եւ ալավելին։ Որ կորձերու մասին է դորսը։ Okay? Բայց մի անանի չէ։ Հիսուսի կորձը ինչ էր աս աշխարհին մեջ։ Եկավ ցույց տալու խավար աշխարհին, չմոռնակ որ սկիզբեն չէր մեր նյութը, բայց կրնամ ես երկար պատմություն պատմել, թե սատանային եւ թևերուն պատմությունը ինչ եղավ։ Երբ որ Հիսուս ասված ասավ ստեղծագործության ընթացքին, ասավ եւ լույս եղավ, ի՞նչ էր այդ լույսը։ Եվ ինչու լույս։ Խավարին մեջ, սատանայի աշխարհին մեջ Աստված ուզեց լույս բերել։ Եվ այդ լույսը գամաց-գամաց եկավ 5 դագարանի մեջ, միջև այն որ լույսը ինքը լույսը ինքը եկավ Հիսուս, եւ Հիսուսը հիմա ես կերտամ, բայց դուք եք իմ լույսի զավակները։ Ուրեմն մենք այս աշխարհին լույսի զավակներ լալով մենք կանչված ենք այս լույսը, Հիսուսի երած կորձը շարունակել խավար աշխարհի մեջ։ Ուրեմն դուն երբ որ բրգված ես, չես բրգված քեզի համար։ Կու դնդանիկդ կու զավակները կու հանանանանանա։ Ոչ, դուն բրգված ես Հիսուսի կորձը տարածելու համար այն իշխանությունով, որ ինք ունի, որ քեզի ունի։ Եթե Աստված առաջին, ասեմ մի դեխոսիմ, ինքը եթե առաջին քայլը չնե, ոչ մեկին իսկ նանք բրգվի։ Համացան եք աճկետին վրա։ Եթե դեռ առաջին քայլը չնե դեպի ինձի ճիրկեվից մեջ, ես չեմ գնա դուրս գալ։ Համացան ես։ Եթե հայրը չգանչի, եթե հայրը չգանչի, ես գսե մեկ ինձի չի գրնար կան։ Հիսուս կսասի։ Հստակ բառն է։ Ուրեմն դեռ իր ողորմությունը գնա։ Հիմա դեռ որոշ ողորմությունը միշտ կա։ Բայց միշտ մենք պետք է գիտնանք առանց մանրամասնությանները մտնելու գուզե մսել, որ մենք եթե այսօր հոսենք իր շնորհքովն է որ հոսենք։ Անշուշտ պատասխան տվիր։ Ես գիտեմ իմ ցանկից մեջ 25 տարեկանին աբաշխարեցի, բայց 25 տարեկանին առաջ քանի անգամ դեր եկավ ինձ։ Արիտ տվեց։ Չեղավ բանը։ Հասկանաս, ուրեմն առանց մանրամասնության մտնելու դերը ինք պետք է քա։ Հիմա ինձ շեշտես ես գուզեմ տեն հետևյալին վրա։ Եվ որ գուքա, հիմա ինչպես գուքայի մասին չի այսօրվա մերնիտը։ Եվ որ գուքա, քեզի վեր կհանե, եւ քեզի գուտ այդ դիդղոսը, այդ իշխանությունը, այդ զորությունը, որդուն լաս ինչ որ ինքն է։ Ամեն։ Հիմա քույրը իմ մեղքը հետևյալն է։ Իբր հավատացյալ քրիստոնյա վերստին ծնած մարդ։ Մեր մեղքը հետևյալն է, որ մենք Քրիստոսին մեջ չենք այդ ռոբեին։ Ամեն։
Եվ Քրիստոսի մեջ լալը ճիշտ այս գետը դիտարեք, այս համար պետք է անկիր սորվի գստեղը, որ մենք վեր ելած ենք նստեցուց, հաստատեց, հիմնեց, թրավ Հիսուսի գողքը եւ մեզի սավ քացեք այն իշխանությունով, որ ես ձեզ տվի, քացեք այն իշխանությունով, հաղթեցեք, ապրեցեք ձեր ամեն օրվա կյանքին մեջ, դարբեր դեղեր ուր որ ենք, ուր որ միտապրինք։ Ամեն։ Կլուխիդ վրա մեկ հատ բսակ մունիս։ Թակավորական։ Գավալաս։ Թակավորական բսակը, որ քեզի ծրի դրվեց, բայց ադիկա ծրի չէ։ Ադի վճարվեցավ Հիսուսի արյունով։ Մեկը վճարեց։ Ամեն։ Եմ նայցեք, ավելի զորավոր, 7-րդ համարը, ինչու Հիսուս այս բոլորը հրավ, ինչու հայրը այս բոլորը հրավ, որպեսզի գսեք, քալու տարերուն մեջ, եկող տարերուն մեջ, ցույց տա, իր շնորհքին թերազած մեծությունը Հիսուս Քրիստոսով։ Ես գիտեք, քանի անգամ լացեր եմ եւ զղջացեր եմ իմ մեղքիս վրա այս գետը մտածելով։ Գիտեք ինչ այս գետը։ Դերը ինձի պես աղդոդի մահանեց, կգրտնեմ, քանի որ պետք է որ մտնե այս գլուխնից մեջ։ Այդ մեր անցնագետրոն եւ այս անցնասեր, անցնահբարդությունը մեմը կանտվի։ Ուրեմն, ինձի պես մարդումը, դերը եկավ եւ ինձ փարսացուց, ինձ տրավ Հիսուսի գետրոնին։ Հիսուսի այդ իշխանության վրա եւ ամբողջ աշխարհին թևերուն, հոսե մեր բայկարը, լավ լսեցեք, թևերուն, սատանային եւ բոլոր հոգեվոր մտնոլորտի մեջ ըսավ, նայեցեք իմ սիրելի զավակիս, տեսեք ինչ եմ արել։ Թուն սատանան ուզեցի իրեն չախչախել, բայց ես նա իրեն ոչ պարսացուցի։ Այս բոլորը հրավ ցուցնելու համար, որուն թշտամին։ Ուրեմն եւ որ ես մեղքը կործեմ, գնեղվիմ, քանի որ դերը ամեն աշխարհին միության ավելի շտակը դիեզերքին ասավ, նայեցեք իմ զավակս ինչ լավերեր եմ իրեն, բարձրացուցեր եմ իրեն, օրդներ եմ իրեն, սիրեր եմ իրեն։ Եվ ես որ մեղքը գործեցի, ատտերին վարգինամ եւ ազո անբատվություն կբերեմ, իմ ցավս անի է։ Իմ ցավս անի չէ, զի դժող պիտի երտամ, ցավս անի, որ իմ սիրելի դիրոճս անբատվություն բերի եւ որ իր ուզածին պես չաբրիմ։ Քանի որ ինձ դրած այնտեղը բարձրացուց ջանգ ավելի գրան բարձրացնել, չի կրնար բարձրացնելը։ Ինչ որ բիդներ դեր հրավ ինձի, բարձրացուց այն ամենը բարձր դեղերը Հիսուսով։ Քանի որ մենք իր արժանիքն ենք, մենք իր բադիվն ենք, մենք իր օրդնությունն ենք, ինք անչափ կսիրեմ մեզ Իրմիածին, խնայեց, կսենք այս բոլոր բաները, չի խնայեց Իրմիածինը։ Այդ մենք բոլորն ենք իրեն համար, մեզ բարձրացուց մինչև վերերը եւ մեզ հոն տրավսավ հիմա կացեք եւ լույս եկեք աշխարհին եւ կացեք իշխեցեք։ Ամեն։ Բոլոր իր շնորհքին քաղցրությունը ուզեց ցույց տալ։ Ուրեմն գիտեք, թևերը որ կհարցագին մարդուն վրա։ Լսել եք, չէ՞, որ թևերը կհարցագին թևահարները եւ այլ անապատմություններ, գիտեք, չէ՞։ Առաջին անգամ կլսեք։ Չէ, դա հա անապան։ Թևերը, թևերը, սատանայի չար ոգիները։ Թևերը։ Եվ թևերը, երբ որ գուքան մարդկանց հարցագելու, խեղտելու, փսես անելու, դամ ինֆլուենս անելու, կան դարբեր մագարտակներ կան, մի անգամ մեկը փսես չլար, դարբեր մագարտակներ ունի։ Երբ որ գուքա փսես անելու կամ ինֆլուենս անելու եւ այլն, իրենց նպատակը գա է, լավ լսեցիք, իրենց նպատակը գա է, որ աստուծո ոսեն, այդ մարդը որ ունի չափ բարձրացուցի, նայեր ինչ կնեմ, ցավցնեն աստուծո։ Իմ դիրոջս թևերը գուզեն ցավցնել եւ ինձի կործածեն անի համար, եւ որ ինձի գուքան եւ հետս կանակներն էլու սկսին։ Ամեն։ Ամեն։ Հասկացար քույրս։ Այմատ հասկացավ։ Այո։ Հալելույա։ Հալելույա։ Ուրեմն եթե որ ես այս համարները գիտեմ, եւ եթե որ այս համարներում մեջ կմնամ, եւ եթե որ գտեսնեմ սատանան իր ոչ գշարժե իմ չորս կողմս, ինձի միայն փորձելով իմ ցանկություններով, սադալս եմ, ցանկություններով չէ, իմ դգարություններով։ Ունիս ցուն դգարություն։ Այդ դգարության մասին լավ դի աշխատին քիչ դու։ Բայց այս համարներուն վրա հիմնված։ Բիդի բռնե այդ ինդիգարություններս եւ ինձ այնպես պիտի իջեցնե իմ դիդրոսես, իմ իշխանութենես, վար պիտի դառնե եւ ասոբիսե ասի եկու կարոզիչդ։ Ասի եկու զավագդ։ Ահա վասիկ դիրոց ցավը մեզի համար, երբ որ մենք մեղքը կործենք։ Հալելույա։ Ուրեմն երբ որ դու մեղքը կործես, հանան փանչի փշփշ, հոգեվոր աշխարհի մեջ ինչեր կբադահի քու բզդիկ մեղքովդ։ Ամեն։ Քու բզդիկ մեղքովդ։ Մեղքերուն լիստը գա ստեղ ցանկերը։
վատ միտքդ որ ունիս մեկում հանդեպ։ Ֆրտ։ Խոսքը։ Վայ, ապ պերանը լեզուն գտրեինք անեինք։ Շադերուն կիշմ ավելի շուտ։ Դեր որդներ, հալելույա։ Ամեն դեսակ մեղքը քեզի պիտի բերե այնտեղ, որ դու քո դիտողս ես։ Ոչ թե ինաս, այլ Աստծո անպատվություն բերես։ Ինձ ավս ադիգայի է, որ ես մեղքը կորձեմ։ Այս առաջին գետը հասկացաք սիրեր եղբայրներ քույրեր։ Այո։ Գխնտանք, այո, դա կնենք, քանի որ մենք պետք է ուրախ լինենք դիրոճմով, բայց քիծած է, մենք պատերազմի մեջ ենք։ Բայկարի մեջ ես։ Այսօր արդու գալի, գալեցի 30 վարգան մոտավորապես։ Եվ աս լյութերու մասին կմտածեի։ Փանի մասին գսեի դեր, աս փանը գխանքարի ինձի։ Գուզեմ որ այդ փանը ելլե, յանի վերջանան կասկի, այլ ուրիշ փան։ Դեր ես ավադորը մի բայկարես։ Հանկիս պիչի մնաս, մի բայկարես։ Մի խանքարվիս։ Հանկիս գյան չի գա քեզի, Սակո ջան։ Չի գա։ Մի բայկարես, քանի որ դու մտեր ես հաղթող, նո բայկարող եւ հաղթող Քրիստոսի խումբին մեջ։ Լավ լսեցեք։ Քրիստոնյան այն անձն է, որ Քրիստոսի եւ որ գնթունի, գնթունի նաեւ իր դիտողը, երրորդ հարգը, պիտի խոսեմ երրորդ հարգի մասին։ Գիտի ընդունի իր երրորդ հարգի դիտողը, այնտեղ մի անպայքար կա եւ հաղթություն կա։ Եթե պայքար չունես, հաղթություն չունես։ Գեցած դեղնից ինշալլա նա այն Աստված ինչ կնի այսօր։ Ըս իրն է։ Աման։ Հա։ Ագա գնան, Աստծո կամ կթողլա։ Ես չեմ աղոթեր պատվերի, Աստված ինչ որ ուզի ադիկա գնի։ Խեր տվավ, դեղ տվավ, իշխանություն տվավ, զորություն տվավ, Սուրբ Օքին ղրգեց, քնա։ Քնա չախչախե, քնա բայկարի առաջին համար ինչ էր, ուր էր Սաղմոս 18-ը, ինչ է, քեզմով գսեք, քուն դիմը վրա գարշավեմ։ Ես գարշավեմ։ Իկներին չի կարիմ թեմս։ Ամեն, ուրեմն մենք երրորդ հարգին մեջն ենք։ Հիմա երրորդ հարգին պատմությունը պատմեմ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, այս բանը ինձ դեռ մի քանի շաբաթներ առաջ հայտնեց։ Աշխատ այստեղ կարոզեմ, կգարտամ այս համարները։ Լավ նայեցեք ինչ կբադայի։ Դուք գիտեք երկրորդ Գորինթացից 12-րդ գլխի մեջ Պողոս Արաքյալը դեսիլ մգրեստե։ Հա՞։ Բեսիլքի մեջ գտեսե եւ դեսավ արդ մգսե որ երրորդ երկինք ելավ։ Եվ հոն դեսավ եւ լսեց այդ բաները որ երրորդ երկինք, երրորդ երկինք։ Եվ աստեղ նայեցեք գսե եւ գսե սատանան գսե օթին իշխանությանը իշխանն է։ Օթը ի՞նչ է։ Հիմա Աստվածապանության մեջ մենք ունենք Okay։ Հոստեր մեր աշխարհն է։ Okay, ինչ կրեմ աշխարհին համար գլոր ունեմ, որ քիտնակ աշխարհն է։ Վալա, ասի մեր աշխարհն է։ Որուն մեջ ենք։ Հոսե որ գաբրինք, հոսե որ գսկանք, հոսե որ գլսենք, հոսե որ գաբաշխարենք, հոսե որ մեղքը կորձենք, հոսե որ մեր խնդիրները հոսեն։ Երկրորդ երկինքը գա։ Ասի ուրեմն առաջին երկինքն է։ Ասի երկինքը որ գտեսնեք, երկինքի մասին մի խոսեմ։ Ասի երկինքը որ գտեսնեք, ասի մեր երկինքն է։ Ամբերը, լուսինը, ավելի դեսնված ֆիզիկական երկինքն է։ Դեսանելին, թրջունները, մրջունները։ Որում մեջ մենք ենք, ֆիզիկականն է, որ մարդը գրնա երթալ։ Ապոլոյով երթան, ֆրանսերեն ինչ էր մորցա, մեր ֆրանսացիներ ինչ կղրգեին, Աղյանը, վալա, Աղյանով երթան, ֆյուզեներով։ Ֆյուզեներով։ Հոսենք։ Ամեն ինչ ֆիզիկականն է։ Երկրորդ երկինքը Սատանայի իշխանության երկինքն է։ Աստեղը ամեն հոգևոր չար հոգևոր իշխանությունները կբադային հոս այս շրջանի մեջ։ Լավ լսեցեք ինչ կբադայի։ Սատանան իր սահմանը ասկևար է։ Ամեն։ Գասկնակ։ Հոսվերը։ Հոսվերը Հիսուսի հիմա եղած դեղն է։ Երրորդ երկինքը, սրբոց սրբավայրը։ Ամենեն վերը, որ մեկը չի կրնա, ոչ մեկ մարդ կրնա մտնել, ոչ մեկ մեղ կրնա մտնել, բամբը չի գա։ Այստեղ ունինք, ուրեմն, ինչպես ասեմ, որ քիտնակ։ 1 2 3 Հոսկա ակրեմ, որ քիտնակ։ Okay,
հոս սգը կրեմ սատանան, հոսա մգը կրեմ մենք։ Եվ որ մենք ասել են մեր այսօրվա աշխարը։ Հասկացաք այս երեք կետը։ Երեք երգինք, աստվածապահության մեջ երեք երգինք գսվի, ոչ թե երեք երգինք, այլ երեք միտք է երգինք, երեք բարձրություններ, երեք մագարտակներ, երեք իշխանություններ։ Մարդկային իշխանությունը, սատանայական իշխանությունը, աստվածային իշխանությունը։ Այս համարներում մեջ որ գարտացինք, մեզ ինչ կսե։ Մենք մեռած էինք մեր մեղքերուն, մենք աղդոտ էինք, մենք չիրքեր էինք, մենք ասայինք, մենք անեինք, բայց Հիսուս մեզ գենթանաց, Աստված մեզ գենթանացուց։ Եվ մենք կսե, գաբրին կսե, սատանային իշխանությանը դագը։ Չէ, գարտացինք։ Մենք այստեղ գաբրեինք, ինչ որ կսե ռադիկա մենք կնեինք։ Իր կոնտրոլին դագնեինք, իր մտքին դագնեինք, իր պրինցիպներուն դագնեինք, իր ուղություններուն դագնեինք, բայց կսե, Աստված եկավ եւ մեզ դեղափոխեց։ Ուր երորդության Քրիստոսի աջ կողմը նստեցուց մեզի, որ ինչ ենք, լավ նայեցեք, որ իշխենք սատանային վրա եւ իշխենք մեր ամենօրվա դժվարություններուն վրա։ Հաղթություն տվեց մեզի, որ մենք այս երկու երգիկներու մեջ մենք հաղթական միջամուտություն ունենք։ Հիմա ասոր վրա այդ ալելույա ճոս ես դա ալե փամջ ճոս ես։ Հասկացաք, ալե հիմա մտածես եք իսկ ասոր վրա։ Ասիկա իմոր հասկսասի, վայ իստլան զորավոր պաներ ասիկա։ Այս համարներում մեջ հոյագաբ է։ Իշխանությանը գսե, ոտին իշխանությունը եկած է, մեզի այսպես կներ, ինչ որ գուզեր կներ, մեր գիշխեր մեր վրա, մեղկի իշխանությունով, այս ան գիշխեր, պայց գսե, Քրիստոսով գսե, մենք երրորդ հարգ ելանք, երրորդ հարգ, ալելույա, երրորդ հարգ է, որ Քրիստոսի իշխանությունով, ինչպես Քրիստոս հաղթեց սատանային, այնպես էլ ես հաղթեմ սատանային, ինչպես Քրիստոս այս գյանքի մեջ մեղքերուն վրա իշխանություն ունեցավ, ես էլ իշխանություն ունենամ, ինչպես Քրիստոս մեղքի կործեց, ես էլ մեղքիս վրա իշխեմ, եւ գսե դուք մեղքի այլևս քերի մի դառնաք, Քրիստոսով գսե Սուրբ Օգիով գսե դուք հաղթեցեք մեղքին, ինչու, քանի որ վերն ես այլևս, աստեղ են, չես կնար բաներ մանել, պետք է վրան ելես, գողոսացիս երրորդ գլուխ գսե, եւ դուք երկինք գսե երկինքի բաները մտածեցեք, վերի բաները։ Հիմա մտքիդ մեջ վերի բաներն են, ոչ աշխարհի բաներն են։ Քու մեղքդ, հարձակումդ, բայիկարդ, քու մեղքդ միսես, վերնես, վերելիր, վերնես, վերելիր, վեր մնա, վերնես, վերելիր, վեր մնա, վերնես, վերելիր, վեր մնա։ Բայիկարդ ասի է։ Հալելույա։ Եթե դու երրորդ հարգին մեջնես, այնովին սատանային ալ գիշխես, թե վերուն ալ գվրնդես, հիվանդության ալ գհրամայես, պրոբլեմներուն վրան ալ գուկաս, երբ որ մեջդ գիչ մե, այսօր լավ չեմ գսես, դուն կքանտես այդ բոլորը եւ Քրիստոսով կկարես։ Ինչու՞, քանի որ հոշ ես, վերնես։ Ամեն։ Փարք դիրոջ։ Ամեն։ Ձապեսեք դիրոջը, բարձրեք դիրոջը, ինձ չէ, այս։ Ես չէ։ Անցնելով մեր գեծի, բաշտամուկ հիմա գուկամ գոր։ Բիդի կարոսեմ, եկերեմ, գիտարը գարնեմ, որ բիդի երկեմ։ Քուրը ասա, ինչպես ես դամ քուջան, դեր որտե։ Չեմ քիդե այսօր։ Լավ չեմ։ Ասանք, պաշտամունքին առաջ ինձ եկերա դիգսե։ Քիդես կքան թվի հոգին, դիրոջ կորձը կքան թվի։ Հավատացյալ մը, երբ որ փամ մը գսե, որ գարձես թեր աստեղն է, սատանան ընկեր է իրեն, աման չեմ իներ, չեմ իներ, ուր ես տուն, Քրիստոսով ուր ես մեմ ինձ ասե։ Իրանսի, իրանսի, նայ, մեկ վարգանսի։ Մեկ հատ արգստա գրնասը սերսը աչկիս նայելով։ Նույն բանը։ Հասկացամ որ, հասկացամ ոչ թե ինչ մեվ ասա, հասկացամ որ նորմալ չէ ասածը։ Ասի Լիան ջանսի, ո՞նց կարաս ասես դու Քրիստոսով զավակ, որ դու լավ ես այսօր։ Ինչ բան քեզսի փոխեց։ Որ խնդրեմը քեզի վերեն վարիջեցուց։ Որ խնդրեմը քեզի վերին մեջ չեղ դեկա, վերը բամը չի գրնարկալ։ Եվ մենք վերնենք։ Ասելով մեգա չի գտնար վարեն ինձ վերը աստեցություն տալ։ Իմ խնդրեմս է։ Իմ հավատքս է, որ վերեն ինձ վար կգցեմ, ես ինձ։ Հո, սատանը վեր չի գտնար ելել, գփավես սատանային վրա համցակ տվեք ամեն վարյան։ Համցավոր դեն սատանային, սատանան համցավոր է, սատանան համցավոր է։ Համցավորը սատանան չէ, սատան իր դեղը գեցել է իր կորձը գնե։ Իր կորձը գնե, ան իր կորձը գնե։ Աբերին չի գրնարնել, չի գրնար վերքալ, չի գրնար հաղթական ենք մենք վեր Հիսուսով։ Օ՜ Երանի հավատար ժողովուրդը։ Անոր համար այս կետի մեջ մեր կորձ հետևյալն է։ Լավ լսեցեք, եւ ասում ասեմ, պիտի խոսենք երկու օր։ Խոսենք հիմա, չէ՞։
միշտ ելնել վերը նստիլ խնդիր ունիս վեր ելնա վեր ել եւ վերեն նայր ինչ է վիճակը արձիվներ ինչպես կնեն արձիվները գիտենք վեր գելեն վեր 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 վերեն գնային սուր նայվածքով եւ գուքան իրենց բուդեն եւ գերտան եթե վեր չելեն չեն գրնար Եթե մենք չսորվինք վեր ելնելը երկնային երկնքի մեջ չէ չսորվինք նստիլը Քանի որ նայեցեք մենք ինչպես հիմա շատերս էլ ինչպես վեր բիդի ելնենք Հավատքը դուր է Հավատքի հարց կա Վեր բիդի ելնես հավատքով քանի որ դերը քեզի մեջ չիրկեֆին դեր հանեց ուրեմն քանի որ դերը հրավ ես փամը չեմ գնարանել Ես մի անգամ հավատամ հալելույա գսեմ գերքեմ գպարապանեմ վեր գելնեմ Ամեն Ուրեմն մեր այստեղի խնդիրները, մեր սկացումները, մեր ցանկությունները, մեր մեղքերը, մեր փարգությունները, մեր մարդկայինը, մեր կորոզությունը, մեր տրամասիրությունը, մեր սխալը, մեր ասը, մեր անը, մեր ամեն հոս են։ Հոստեղ են ելնելու համար դու չես կրնար ասել Տեր Աստված ինձ ազատ է։ Աստված գսե վեր ել, արդեն ազատված ես Հիսուսի անունով։ Արդեն ազատված ես։ Մի ան դու նայված կծորվիր, շիդակ տեղը հարելու։ Աստ ցեզ մեջ չէ գսե հավասիկ ազդո բարքևն է Նայեցիք 10-րդ համարը Վասնզի գսե մենք անոր ցերակորձն ենք Հիմա ցերակորձը մարդիկ կգարձեն ըստեղ ձված ենք Չէ մենք ըստեղ ձված ենք ադիկա գիտենք այս անասուններն ըստեղ ձված են ոչ թե մեր մարմինին հարցով մենք անոր ըստեղ ձված ենք մենք իբր նոր ըստեղ ձակորձներ երրորդության երրորդ հարգի ըստեղ ձակորձություններ Մենք անովը ստեղծված ենք, դերը մեզի գերդեց, նոր մարդի գրավ մեզի, մեղքը որ եկած էր մեզ, սատանան որ մեզ ասա կգաբեր, Հիսուս եկավ, քանդեց, հայտարարեց, ճշմարտ մեջ, իրեն ոտքին տակ առավ, մեզի նոր ստեղծագործություններ դրավ, երկրորդ Կորինթոս 17 ինչ կսե, եւ ամ որ Քրիստոսի մեջ է, նոր ստեղ, հին բաներ անցան, հիմա նոր եղավ, խոսածը փոխվեցավ աշխարհության հետ վերջ, մենք մնայն այնք, չեմ գիտեր, հա, COVID-ներ դիտեսեն Անցալ անգամ ես մեգում ասի որ փոխվեցա, հա փոխվեցա, էսի հիմա պիտի կամ դունդ գնոջիդ միտ հարցնեմ։ Հա, եկեղեցի մեջ դյուրը, հալելույա, ամեն։ Հա բա երթա դունը մեմն արի չկա բալայ գորդունը, երեքստի մեսավ։ Կնա դունը նայ ինչ կլա գորհոն։ Նայ ինչ կխոսի գոր ատ մարտը։ Ամար իր բանին բոսին հարցուր։ Հազի բոսը չկա կգենա։ Բոսը ուկա աշխատելու կսկսի։ Էյ։ Որը քան կորմենք։ Ամեն ուրեմն մենք կսե հիներ էինք հոս էինք կսե դերը մեզ ստեղ ձակորձեց նոր բամ ըրավ որ աստեղ է մեզի հանի հոն երրորդ հարգը ամեն եւ մենք անոր ցերակորձն ենք քրիստոսով հիսուսով միշտ եթե մորցարքի ծիր որ քրիստոսով է ոչ թե քեզմով է փարի կորձերու համար փարի կորձերու համար ստեղծված ենք հիմա փարի կորձերը ինչ են փարիը լալն է օկնությունն էլն է տրամ դալն է Անոնք են, անիկ ամեն աստեղի բաներն են, գրոնական մտքեր են այդ բարի գործերը, հոս է, լավ լսեցեք, շատերս մենք կսենք, ես բարի եղեր եմ, բարի եղեր եմ, բարի, ավելի լավ է շուկիտ մնաս, լուր մնաս, ավելի լավ է, մենք ստեղծագործված ենք բարի գործնելու, որ գործը, բարիին գործը, ով է բարին, Հիսուս, Նորեն եկանք եւ գսե դուն փարին Հիսուսին կորձը ընելը եւ փարին կորձը ինչ է խավարին մեջ լույսը լալն է խավարին մեջ լույսը վրընդելն է ներոթյուն խավարին մեջ լույսով խավարը վրընդելն է եւ այս խավարը վրընդելը ոչ թե միան թևերու հագարակ կամ դիվանձներու համար չէ միան խոսքս այլ բնավորություններ վիճակներ ընդանեկան հարցեր, հարաբերություններ, եկեղեցիներ, կորձի մեջ եւ այլն, անտեղ խավարներ կան, եւ մի խոսեմ այդ օր մասին։ Խավարներ կան ամեն կողմ։ Հոն քրիստոնյան, եթե քեզ փրկած է, գսե տուն եւ քո ընտանիքը պիտի փրկվի, չէ՞։ Ինչու կարա փրկվածը իր ընտանիքին մեջ խավարը վրընդող մեկը պետք է լա, եթե լա։ Քստանդարի մեկը ջան դեր ամուսինը չի աշխարած, ինքը հավատացյալ է։ Ամուսինը չի աշխարած։ Ես հարց կուտամ ես ինձի։ Բամ պրոբլեմ կա, բիր երբ չէ վարիա։ Բամ կա։ Ատ ամուսինը ի՞նչ համար չի աշխարհեր, յա։ Գնոց եթե իրական հավատացյալ է դինը իրական։ Ի՞նչ կպատահի ատը։ Ես հարց կուտամ ես ինձի։ Եվ ես իմ ընտանիքից մեջ անաբաշխար մարդիկ ալ կան։
Հարց կուտամ ես ինձ, ինչ կբադայանոց։ Ես ինչ ցույց կուտամ։ Ինձ դեստելով ինչ կսեն։ Արդյոք ես եմ պատճառը, որ այդ մարդը հավատքի չկար, ոչ թե ինքը ճուզեր Հիսուսը, այլ ուրիշ հարց։ Հարց պիտի տանք մենք մեզի։ Իմ պատճառով ես մարդիկ ներ այսօր դիրոջ մեկի հերավան, իմ պատճառով ես մարդիկ այսօր դիրոջ ուքան, եթե ես այդ փարի կորձերուն մեջ ըլլամ, այստեղ են վեր ելեմ, վեր են վարիչնեմ, այստեղ են վեր ելեմ, վեր են վարիչնեմ։ Ուրեմն այսօր խնդիր ունիմ ընտանիքիս մեջ, վեր գելեմ, վեր են գարնեմ այդ օձությունը, օրտնությունը, ինչ որ գուզեք, օրտնությունը, օձությունը, միտքը, իմաստությունը գարնեմ, ետ իջնեմ այն խնդիրին մեջ։ Ամեն։ Մի դե խոսենք այսօր մասին, շատերս պրոբլեմներ ունենք սիրելիներ, այդ պրոբլեմները կգենան դարիներ, մենք ուրիշ բաներով կսպավինք։ Երեկս այդ պրոբլեմը մենք վերջացնենք։ Եվ երբեմն խնդիրներ կուքան մեր կյանքին մեջ, որ երբ որ գտեսնե դերը որդուն կմորնաս կոր այդ պրոբլեմները շտկել, քեզի հոն կբերե։ Ես հա դնայմ, հա դե։ Ասի գաթուն լուիսի զավագես։ Դու բիդի շտկես այս հարցը։ Ասի հոգևոր բայկարն է։ Դեսնեք հոգևոր բայկարը հոս գենալ, հոգևոր բայկարը աստեղ են վերելնելն է, ըստանալն է, զորանալն է, քիտնալ մենք ով են Քրիստոսը եւ յետիշնալն է։ Մեր հարցին մեջ ուր որ ենք, ոչ թե ճկնավորներ աբրին, ճկնավորը քիցակ, այդ մարդիկներն են։ Հերմից, հերմիտ կսեն, հա, վալա, գամանք, վալա, երբ լավ է, հոսքեց երեք ինչա, որ մասա կոնգը կարոզի, որ մենք ալնես տրեն ինչա, որ վաղը դու միտես, այդ պրոբլեմներ նույնն են։ Հենց հոն է խնդիրը, վերաթարնալ, վերաթարնալ, երբ որ Պետրոսը Հիսուսին ասա, Պետրոս, Հիսուս ջան, ասա, ինչ լավ է, աստեղ գնանք։ Երորդ հարկը կացել են, գեցել են, ավոր է օդը, օդասուն է, լավ է, ամեն ինչ լավ, Մովսես կա, Եղիա կա, Օմ կա, խոսող կա, Հիսուս ջերմագա կա, մի անգամ են, ոխ ինչ լավ բաներ էր, մնանք աստեղը։ Բիդերթանք վար, վարը բիդերթանք, որ դուք լույսի զավակներ եք, խավար կա վարը, ով, գնա լույսի եղիր խավարին մեջ, ուրեմն բայկարը ադ է, որ այդ վիճակեն իշնաս վարը, ամեն։ Այս process-ի մեջ պիտի լանք անթատար։ Ամեն մեկ Քրիստոսով հավատացյալ, լավ լսեցեք, ամեն մեկը Քրիստոսի կորձերը մի դնե։ Դու մտածեցիր, մեկը հիվանդ եղավ ցերքը վրան տնես եւ հա դե Հիսուսանով միտ բժշկվիս։ Ռիր օրմը։ Բատվել հերացային են, բատվելին թերևս ավելի լավ գաղոթ է ինքը։ Ոնք որ հավատացին այս խոսքերուն։ Քեպես ինձ ես բարձ մարդիկներ։ Մենք շատ բան պետքություն չունենք։ Մենք միան փոքր հավատք ունենք, լերներ կդեղափոխենք։ Ամեն։ Հիսուսը մեծ հավատք ունեցեք, սա բզդիկ, փոքր։ Հիմա այս հավատքը մենք պետք է կորձացենք սիրելի աղբայրներ, այս process-ը անելու համար։ Եվ այս համարները գուզեմ, որ լավ մսեր դեք գարտակ այս երեգով կամ այս կեսօրը վեր միջև հաջորդ մեր ժողովը, լավ մսեր դեք, քանի որ ասոնք մեր համարներուն հիմքն են։ Այսօր վրան է, որ մենք պիտի քալենք։ Եվ որ խնդիր ունենք, մենք այսօր մեջ պիտի քալենք, մենք այսօր մեջ պիտի քալ։ Միակ մեր լուծումը ասե, Հիսուսով մենք գիտենք ինչ կլինի մեզ։ Աստված գսե նախաբես պատրաստեց ին դասերորդին վերջը, Աստված նախաբես պատրաստեց մեզ, որբեսի անոնց մեջ քալենք, ոչ թե խնդրենք, քալենք, ոչ թե ուզենք, այլ քալենք։ Հոգևոր բայկարը, որուն մեջնենք, դերը գուզե բարդ, հոգևոր բայկարը մենք աբրինք, ոչ թե հիմա քլուխներուտ մեջ մտնասեք, ասոչ լավ քարոզեց, հա նոր բաներ սորվեց այսօր, է հետո Սորվեցար։ Դեր օրդն է։ Ուրախ եմ որ սորվեցար։ Հետո։ Պիտի կորձեմ, պիտի քալենք։ Ուրեմն հիմա պիտի հարց տաս։ Դե։ Ես պրոբլեմ ունիմ։ Չէ՞։ Ունի, չէ՞ պրոբլեմներ։ Ձեր պրոբլեմը ձեր աչքին աչքի բերեք։ Կույրը երեք մեզի պրոբլեմը իր սիրտը բացավ։ Ուրիշները շատ ունեին, բայց իրեն ինչի բացին։ Ամեն մեկ այս պրոբլեմներ ունի։ Կամ բամ որ մեզ այդ պրոբլեմը գառնես, ասես օքեյ դեր։ Ես ուրեմ երկին կնստած եմ Քրիստոսի աջ կողմը։ Ես գելեմ վեր։ Եվ գելես այդտեղ գսկս փարապանությունը, աղոթքը, փառք ու դաս տիրոջ ուր որ ես։ Քիչ առաջ ասի, եթե այս գեդերը մենք չգիտանք, աղոթ պիտի չսորվինք։ Պիտի փառք տաս տիրոջ դեր, ես զիբիլ եմ, բայց դու ինձ սիրեցիր, շնորհակալ եմ քեզ համար։ Շնորհակալ եմ խաչիդ համար, շնորհակալ եմ օրտուճանդ համար, շնորհակալ եմ ինչը ինձ համար, ինձ երկինքի մեջ դրիր, ես փառք կուտամ քեզի, ով ինչս է թողոս է, իմ սկացումներս ինչ որս ինձ կարևոր չէ, դու ինձ ինչ կսես, դեր փառք կուտամ, ես քեզի փառք կուտամ, ես ով եմ, փառք կուտամ, ես ինչ եմ, արդեն Սուրբ Օգին ապրելու գսկսի, այդ ինձ հիմա սխնդիր ինչ ունենք, արդեն Սուրբ Օգին քեզի գսե ինչ պիտնես, քանի որ արդեն մտեր ես ոն, ամեն, եւ գվերատանաս քո խնդիրիդ մեջ, եւ գփոխվիս, նախտուն գփոխվիս,
եւ քո միջոցով ուրիշները կփոխվի։ Ամեն։ Հոգեոր բայկարին պրինցիպ ասիգա է իմ աչքովս։ Դարբեր բայկարներ ունենք։ Բայկար մեր անձին դեմ, բայկար մեղքին դեմ, բայկար աշխարհին դեմ, բայկար սատանային դեմ։ Բայց աս ամենը այս պրինցիպով դիտելա։ Միտի խոսին գնալ մասին, ավելի կոնկրետ բաներ։ Բայց պրինցիպը պետք է իմանանք, այն որ ասոր մասին չեմ գնա միշտ ես, ես ասանում եմ քրեցի որ ոս մնա։ Ամեն։ Ուրեմն շատ համարներ կան, որ եթե այս պրինցիպի մեջ մտար, սուբկիրքին ամեն համարները հոս պիտի բերեն քեզի։ Ամենը։ Պրինցիպը աստվածային անի է, նոր գդագարանը, մեզի ազատագրեց եւ մեզ դվակ իշխանություն Քրիստոսով։ Եւ մենք Քրիստոսով հաղթականներ ենք։ Այն պայմանով որ մնանք հոն։ Այն պայմանը անի մեր պայմանն է։ Դերը դուրը բացավ։ Եբրայցից 4:12 գսե, եւ գսե, շնորհած դուրը բացվեցավ, շնորհած աթորի մոտեցեք, բացի, բացի, բացվեցավ։ Գրնամ ելել ես, սատանան չի գրնար, ես գրնամ։ Ամեն։ Նայեցեք, որչապ մենք զորավոր ենք սատանային։ Շատերը գարձեն, սատանան իշտե ասե, անե մեզի գջնշե վարեն, ոչ։ Մենք հոստեղ են վերնենք։ Սատանային վրա։ Եվ գսե մոդորեն գսե թո սատանան դոր ասված գսե սատան ծեր ոդկերուն դակ ջզմե։ Ռոմացից 16։ Ջզմե։ Ինչու՞, քանի որ ծեր ոդկերուն դակն է, թուն վերնես։ Հալելույա։ Դեսակ որ մենք իբր հավատացյալներ մտածելակերպումս պիտի փոխենք։ Հրոմայցից 12:1 գսե եւ գսե նոր օկվեցեք ծեր մտքին նորոգությունով այս աշխարհի մի գերմարանի գրոնական աշխարհի մի գերմարանի։ Անհավատներուն համար չէր խոսքը, գրոնական աշխարհին։ Եղբայրներ քուրեր գխոսիմ ցեզի որ իմ ծառայության մասին պիտի խոսիմ եկեղեցին այլ վերջացավ իր այնպես օրինական այսպես շրջաբուդույդի մեջ մնալը եկեղեցին պետք է այլևս շուտ շարժի եւ շատ կսեք ես ուրախ եմ որ այս եկեղեցին շատ կխոսի Հիսուս երկրորդ գալուստյան մասին քանի որ ճշմարտություն է եւ փառք Տիրոջան օրը համար մենք պետք է գիտնանք որ մենք մինչեւ մեր երկրորդ Հիսուսի գալուստը այս հաղթությունը մեր բարդականությունն է դերեսա քացեք բոլոր աշխարհի ինչ ավետարանեցեք ավետարանությունը ասան օթի մեջ չլար չլար թուղթ տալով եկեք թղթիկ տանք ձեզ իշտ ավետարանությունը ինքա ի՞նչ ադավ թղթիկ տալ ավետարանությունը Դասկնակ մենք երբեմն ավետարանություն միտնենք ասենք այս գիրակի ավետարանությունն ինք օ ի՞նչ կնեք որ է մեկ հատ քարոզիչ բերինք մեր եկեղեցին Եվ ընդհանրապես եկեղեցի ժողովուրդը գուկա Մարդը գսի աբաշխարեցեք աբաշխարեցեք մարդը եկեցերենք արդեն աբաշխարեցեք Գիտեք ավետարանությունը դիրոջ կորձ դանիլը նախ մեր եկեղեցին զորանալն է եւ եկեղեցին ամեն մեկը հիմա մենք իմ մեր ծառայության մեջ ադի գաշխադիմ որ հոն հասնենք ամեն մեկ հավատացյալ պետք է իր գողքին 3 հոգի ունենա որ ունա զոխոսք պիտի դա եթե այնպես չէ անդամ չգրնալ մեր ծառայության մեր ծառայությունը կամ որ ավետարանության ծառայությունը եթե մեկը գամի անես բադվերի թուն կարոզը ես ամենս եմ անակները չեմ ուզել կնա ուրիշ եկեղեցի Քանի որ դեղը գա էլես մի չարժին չերեն մենք հոն ենք մենք եկեր ենք աստեղ իրար կխան գրնակ you scratch my back I scratch your back չան վերնանք համագա գրնակ կուտան գեր ինչ լավ աս մեր եկեղեցին գսենք ասանք կմնանք դեղ մը գա մի չարժին լավ է փարտ ծիրոջ որ լավ ենք բայց աստծո նպատակը լավ մի դլանք որ հոս ասնենք ամեն եւ որ խնդիրներ կան իրար հետ հոս չես կնար աստեղ եկեղեցին ադալս եմ ցեզի Ով թակաղ մեկը դեսերած վերջերս մեռած մեկումը դեսակ մեկը մահացած էր բոդիկն հա դերորդն է երբ որ գիտեք երբ որ մեկը թակաղ մերերը հատ մարդուն թքե զարգե ապտակե մարդը չեն լրջես այն որ հոստայակ մերերը Ya եթե մենք մեռած ենք ես չեմ ապրող գսե Քրիստոս կաբրի մեջ ես խաչի ելերեմ Ուրեմն եթե ես խաչի ելերեմ մենա գճանանամ այո գիտեք մարդ կայինը մեր մեջ մեկը փամմոսեն է գճանանաս չես քնանար եւ այլն այդ վիճակի մեջ մեհատ վեր պիտի ելես հարգդ փոխե ասե որ հա ես արդեն մերեր եմ ինչու՞ չգանանամ որ նորմալ է որ մարդին ձատ բան ասի փարտի ոչ ես մերեր եմ եւ որ հոն ելես կդեսնես հետո գուկաս եւ հարցը գլուձես ես չեմ ցկեր սատանային որ սատանը ազդու վրա խնդա իմ պատճառովս չմորնակ ինչս ինք քիչ առաջ ուրեմն քանի որ ես չեմ այդ բայկարի իմ բայկարը սանիգայի չեմ հաճող իր ամեն անգամ կա գինամ չի գաստեր մեկը որ չինգավ հա բիդինաս բայց իմ բայկարըս Որ թույլ չդամ, որ այդ անգումիս մեջը սատանան ժամանակ առնի։ Advantage անի ադոր վրա, որ իմ դիրոջս ցավծը։ Ամեն հայտարագնի, կամ դերը իրեն հայտարագեց։ Գասկրակ, երբ որ այս երեք համարները եւ այս գերը եւ լավ գլուխտից մեջ բերինք, մեր նայվածքը բոլորին դարբեր մի լա մեր հարցերը։ Լուծված չի հարցերն իստեր,
բայց մոդեցումը տարբեր մի դրլա։